Հորիզոնը շարունակում է աշխատանքը, բարև ձեզ։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանի մոտ տեղի է ունեցել խորհրդակցություն, որի ընթացքում քննարկվել են Հայաստանի մինչև 2050 թվականի ռազմավարության իրականացմանը և հնարավոր վերափոխման առնչվող հարցեր։ Վարչապետ Փաշինյանը նշել է, որ վերոնշյալ ռազմավարությունը անհրաժեշտ է դիտարկել որպես ուղենիշ վերափոխման արդյունքում, այն կառավարության համար պետք է դառնա կիրառական գործիք։ Այսօր մենք հավաքվել ենք քննարկելու և վերանայելու Հայաստանի վերափոխման մինչև 2050 թվականի ռազմավարությունը և երկրի հասկանալու այդ ռազմավարության հարաբերությունները ընթացիկ մեր իրավիճակի հետ և կապերը կառավարության գործունեության ծրագրի և միջոցառումների ծրագրի հետ և նաև ուղղակի ըստ այդմ տեսնել, թե ինչ կարգաբերումների անհրաժեշտություն կա, ընդհանրապես կա, թե չկա, և ինչպես ենք մենք շարունակում ռազմավարության իրականացումը, իհարկե նախ և առաջ դրա ակտուալությունը գնահատելով։ Ես կարող եմ ասել այս ընթացքում իմ դիտարկումները և իմ աշխատանքը ռազմավարության հետ ցույց է տալիս, որ ռազմավարությունը իր ակտուալությունը ընդհանրապես ոչ միայն չի կորցրել, այլև ընդհակառակը, այսինքն նույնքան ակտուալ է, ինչքան նրա ընդունման և հրապարակման պահին, և մենք հիմա պետք է կողմնորոշվենք այս առումով մեր հետագա անելիքների վերաբերյալ։ Մարդու իրավունքների Եվրոպական դատարանը հրապարակել է Նիկոլ Փաշինյանն ընդդեմ Հայաստանի գործով վճիռը։ Մարդու իրավունքների Եվրոպական դատարանը վճռել է, որ խախտվել է Փաշինյանի ազատության և անձնական անձեռնմխելիության, հավաքների ազատության իրավունքը և նրա իրավունքները հարգելու պետության պարտականությունը։ Գործը վերաբերում է այն ժամանակ ընդդիմադիր գործիչ Փաշինյանի ազատազրկմանը։ Նա անազատության մեջ է պահվել 2009-ի հոկտեմբերից մինչև 2010 թվականի հունվարը։ 2008 ընտրություններից հետո ընդդիմադիր գործիչ Փաշինյանի ազատազրկմամբ ըստ միեդի վճռի խախտվել են Փաշինյանի ազատության և անձնական անձեռնմխելիության, հավաքների ազատության իրավունքները և նրա իրավունքները հարգելու պետության պարտավորությունը։ Հայաստանի գործող վարչապետը դրամական փոխհատուցման պահանջ չի ներկայացրել պետությանը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը շնորհավորական ուղերձ է ըղել Բուլղարիայի վարչապետ Կիրիլ Պետկովին Հայաստանի և Բուլղարիայի միջև դիվանագիտական հարաբերությունների հաստատման 30-ամյակի արդիվ։ Այսօր մենք ունենք հագեցած երկկողմ օրակարգ, որը ընդգրկում է բազմաթիվ ոլորտներ, այդ թվում գործընկերություն միջազգային կազմակերպություններում, քաղաքական երկխոսություն, միջխորհրդարանական համագործակցություն, ինչպես նաև ակտիվ փոխգործակցություն կրթության, մշակույթի և առևտրատնտեսական ոլորտներում։ Համոզված եմ, որ Հայաստան Եվրամիություն համապարփակ և ընդլայնված գործընկերության համաձայնագիրը իր հերթին լավագույնս կնպաստի մեր երկկողմ համագործակցության լայն շրջանակն էլ ավելի ամրապնդելուն և խորացնելուն, ասվում է վարչապետի ուղերձում։ Եվրոպայում անվտանգության և համագործակցության կազմակերպության գործող նախագահությունը վերահաստատում է իր լիակատար աջակցությունը ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահներին։ Այդ մասին հայտնել է ԵԱՀԿ Լեհաստանյան նախագահությունից Մինսկի խմբի համանախագահների գործունեության մասին Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի վերջին հայտարարությունների առնչությամբ։ Արմենպրեսի հարցմանն ի պատասխան ԵԱՀԿ Լեհաստանյան նախագահությունը ընդգծել է, որ չի կարող մեկնաբանել Ադրբեջանի նախագահի հրապարակային հայտարարությունները։ Մենք վերահաստատում ենք մեր լիակատար աջակցությունը և երախտագիտությունը ԵԱՀԿ Մինսկի խմբի, նրա համանախագահների և ԵԱՀԿ գործող նախագահի անձնական ներկայացուցիչ դեսպան Անջել Կասպրշիկի աշխատանքին, պատասխանել են ԵԱՀԿ Լեհաստանյան նախագահությունից։ Կովկասում հարևանների հետ սահմանները անվտանգային նշանակություն ունեն Իրանի համար և Թեհրանը սահմանների փոփոխություն չի ընդունի։ Այս մասին հայտարարել է Իրանի հոգևոր առաջնորդ Ալի Խամենեի միջազգային հարցերով խորհրդական Ալի Ակբար Վելայեթին Քեհյան օրաթերթին տված հարցազրույցին, անդրադառնալով հարավային Կովկասում տեղի ունեցող զարգացումներին։ Փորձը ցույց է տվել, որ երբ երկրների սահմանները փոխվում են, ճգնաժամի օջախ է առաջանում, որի վերջը անհայտ է։ Հարավային Կովկասում մեզ սահմանակցում են Ադրբեջանը և Հայաստանը, թույլ չենք տա, որ սահմանները փոփոխության ենթարկվեն, ասել է Վելայեթին։
Европейский хортум Хайастани Маштакан Неркаяцутич Арман Хачатряна Хандипеле, Европейский хортум Артурия Вункнери Ханзнакатар Дуня Миятовичи Хет. Деспан Хачатряна, Европейский хортум Артурия Вункнери Ханзнакатар Неркаяцрел Адрбеджани Кохмит Арсахиде Мираканацфац Размакан Агрессия и Гуманитар Хете Ванкнере. Айтвум Хай Размагеринери Евайл Пахвох Анзанс Хайренадарцман Хантире. Айсаматекстум Кареворвеле Ханзнакатари Аравел Актив Нергравацутюн Артурия Вункнери Паштпанусян Ев Гуманитар Хантижнери Хахтарма. Արցախի Հանրապետության ազգային անվտանգության ծառայությունից հայտնել են, որ բացահայտվել է Ադրբեջանի հատուկ ծառայությունների կողմից Արցախի բնակչին լրտեսության դրդելու հերթական դեպքը։ Верчин Орерин Адрбеджани Атук Царайцюннере Социалакан Санцерум активацирел են Арцахум բնակվող անձանց հետ կապ հաստատելու փորձերը, նրան շրջանում խուճապ տարածելու և կամ վերջիններիս տեղեկություններ հավաքագրելու նպատակով։ Հերթական դեպքում կեղծանվան տակ գրանցված Telegram-յան օգտատերը, ներկայանալով որպես հայուի Արցախում բնակվող անձի հետ, սկզբում վարել է մտերմություն ձևավորելու նպատակով հետապնդող խոսակցություն, նրան ուղարկել իր մերկ վիճակում նկարները, պահանջել նույնպիսի նկարներ, որից հետո իրենց մեջ վարված հաղորդակցության բովանդակությունը հրապարակելու սպառնալիքի տակ պահանջել տրամադրել տեղեկություններ, տարբեր տեղանքների լուսանկարներ, խոստանալով նաև վճարել մատուցած ծառայությունների դիմաց նախապես ուղարկված բանկային հաշվին գումար փոխանցելու եղանակով։ Արցախի Հանրապետության ազգային անվտանգության ծառայությունը ստուգում է վերենկարագրված դեպքի հանգամանքները, Ադրբեջանի հատուկ ծառայություններին տրամադրված տեղեկությունների բովանդակությունը, ծավալը, ինչպես նաև արարքի կատարման շարժառիթներն ու նպատակները։ Միաժամանակ կրկին հորդորում ենք սոցիալական ցանցերում զերծ մնալ անծանոթ օգտատերերի հետ շփումներից ու կասկածելի առաջարկներ ընդունելուց, Արցախի Հանրապետության անվտանգությանը սպառնացող տեղեկություններ տրամադրելուց, իսկ նման պահանջներ կամ առաջարկներ ներկայացվելու դեպքերի մասին անհապաղ հաղորդել Արցախի Հանրապետության ազգային անվտանգության ծառայությանը։ Ինչպիսի օժանդակություն է ցույց տրվել Արցախի բնակիչներին պատերազմից հետո, այս մասին տվյալները ներկայացրել Արցախի պետնախարար Արտակ Բեգլարյանը լրագրողների հետ հանդիպման ժամանակ։ Արցախի ներդրումային հիմնադրամը արդեն ստացել է 46956 հայտ, որից 8352 հայտը արդեն բավարարվել է ավելի քան 10 միլիարդ դրամի շրջանակներում։ Ներդերումներ, բնակարանաշինություն, սոցիալական, կրթական և առողջապահական տարատեսակ ծրագրեր, օժանդակություն պատերազմից տուժած ընտանիքներին։ Արտակ Բեգլարյանի ասուլիսները սովորաբար լավատեսության մեջ շունչ են պարունակում։ Այս ասուլիսը ևս բացառություն չէ։ Պատերազմից վիրավոր և անդամահատված Արցախը փորձում է ապրել, հաստատուն կանգնել և այդպիսի քայլերով էլ առաջ գնալ, անտեսելով բոլոր խոչընդոտները, պատմում է պետական նախարարը։ Առողջապահության ոլորտի բյուջեն ավելացնել 23.6%-ով և դարձել է 15.5 միլիարդ դրամ, Արցախում հիմնել Անանյա Շիրակացի միջազգային կրթահամալիր, միջին աշխատանքային կենսաթոշակի չափը 56200 դրամ, 21 թվականի 46800 դրամի փոխարեն կառուցման փուլում են, այսպես ասեմ, 2862 բնակարաններ։ Այս տեղեկությունները թեկուզ միայն 4 թվերի տեսքով որոշակի պատկերացում են տալիս Արցախի այժմյան կյանքի մասին։ Հասկանալի է, որ հետպատերազմյան գույները այդտեղ այնքան էլ պայծառ չեն։ Կա կադրերի պակաս, տասնյակ հազարավոր մարդիկ հոգեբանական, առողջական և ֆիզիկական խնդիրներ ունեն, որոնք լրջորեն խոչընդոտում են նրանց։ Մեր ամենամեծ բացթողումներն են, որ ինստիտուցիոնալ լուծումներ այդպես էլ չեն կարողացել տալ, մի շարք պատճառներով և կառավարիչների բացակայության կամ թույլ լինելու պատճառով այս տեսանկյունից, և նաև կոնկրետ մասնագետների և սոցիալական աշխատողների և հոգեբանների քիչ քանակի և թույլ որակի պատճառով, այսպես ասեմ։ Պետական նախարարը Արցախի միջազգային ակնհայտ մեկուսացումն է մտահոգիչ համարում նաև, թե ոչ պաշտոնական շփումներ միջազգային կազմակերպությունների ներկայացուցիչների հետ ունեն, հիմնական շփումը սակայն Հայաստանի դիվանագիտական խողովակներով է եղել միշտ, նաև հիմա։ Այդուհանդերձ ոչ Մինսկի խմբի համանախագահները, ոչ ՄԱԿ-ի փախստականների հանձնախմբի, ոչ ՅՈՒՆԵՍԿՕ-ի և ոչ Եվրոպայի խորհրդի ներկայացուցիչները մինչ այժմ չեն այցելել Արցախ, ասում է պետնախարարը։ Խոստացել էին ժամկետներ նշել անգամ, բայց չեկան։ Եվ բոլորի պատճառը Ադրբեջանի արգելափակումներն են, ցավալին այստեղ այն է, որ Ադրբեջանը կարողանում է արգելափակել և միջազգային այդ կառույցները ենթարկվում են
ապօրինի հակամարտկային այդ գործողություններին, առավել ևս, որ իրենց պարտավորությունների մեջ մտնում է մարդու իրավունքների պաշտպանությունը, մարդասիրական խնդիրների լուծումը։ Ալիևի վերջին սպառնալից հայտարարությունների մասին մասնավորապես Մինսկի խմբի համանախագահների հասցեին հնչած։ Կասեմ, ոչ միայն ծաղրում է, այլ նաև երբեմն նվաստացնում է, և քանի որ իրենք լուր տանում են նմանատիպ հայտարարությունները ու նմանատիպ վարքը, աստիճանաբար Ադրբեջանը ավելի ու ավելի լկտի է դառնում։ Հետևաբար իմ կարծիքով ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահները արդեն պետք է կոշտ միջոցների անցնեն և Արցախի Հանրապետություն այցելելու մասով, որովհետև իրենց մանդատը միջազգային մանդատ է, և նաև հակամարտության կարգավորման, վերջնական կարգավորման մասով իրենց գործառույթները կատարելու համար, ու իմ կարծիքով արդեն, ինչպես նշեցի, իրենք արբիտրի դերից պետք է խոսեն, ոչ թե ուղղակի որպես հաշտարար կամ որպես զուտ տեխնիկական հարցեր լուծող միջնորդներ։ Պետնախարարին ուղղվող վերջին հարցերը Արցախում սպասվող սահմանադրական բարեփոխումների և կառավարման համակարգի մասին են։ Արտակ Բեկլարյանը կարծում է, որ նախ ազգային ժողովի, այնուհետև նախագահի ընտրություններ պետք է տեղի ունենան։ Չի բացառում, որ կմասնակցի այդ ընտրություններին։ Հաշվի առնելով իմ փորձառությունը, իմ կրթությունը, իմ անցած ճանապարհը, կարծում եմ և ասելիք և անելիք ունենալու եմ։ Դանա Ռաֆայելյան, Հորիզոն։ Կորոնավիրուսի օմիկրոն շտամը շարունակում է արագորեն տարածվել աշխարհում։ Նոր շտամի դեպքեր են գրանցվել Չինաստանում։ Երկիր մի շարք քաղաքներ արդեն բարձրացրել են COVID-19-ի վտանգավորության մակարդակը, իսկ Պեկինի ձմեռային օլիմպիական խաղերի կազմկոմիտեն հայտարարել է, որ 2022 թվականի ձմեռային օլիմպիական և պարալիմպիկ խաղերի տոմսերը չեն վաճառվի լայն հանրությանը։ Միացյալ Նահանգների գլխավոր վարակաբանը հայտարարել է, որ դեռ վաղ է ասել, արդյոք օմիկրոն շտամը կազդարարի համաճարակի անցումը էնդեմիկ հիվանդությունների կատեգորիային։ Այս մասին Էնթոնի Ֆաուչին ասել է Դավոսի տնտեսական ֆորումում, որն այս տարի անցկացվում է առցանց։ Հարցը, արդյոք օմիկրոն շտամը կարող է դառնալ այսպես կոչված կենդանի վիրուս պատվաստանյութը, որի վրա բոլորը հույսուն են, մնում է բաց։ Այդպես հնարավոր կլինի, եթե նոր շտամների հայտ չգան, որոնք խուսափեն նախորդի իմունային պատասխանից։ Համաժողովին ՄԱԿ-ի գլխավոր քարտուղար Անտոնիո Գուտերեշն էլ կոչ արել պատրաստվել հաջորդ պանդեմիային։ Մենք պետք է պատրաստվենք հաջորդ համաճարակին, ներդրումներ կատարելով յուրաքանչյուր երկրում մոնիտորինգի, վաղ հայտնաբերման և արագ արձագանքման ծրագրերում։ Նա նաև կոչ է արել պայքարել կորոնավիրուսի ներկայիս համաճարակի դեմ արդար և հավասար պայմաններում։ Գուտերեշը հիշեցրել է առողջապահության համաշխարհային կազմակերպության ռազմավարությունը, որի համաձայն նախատեսվում էր 2021 թվականի վերջին պատվաստել երկրի բնակչության 40%-ին և այս տարվա կեսին 70%-ին։ ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարի խոսքով բարձր եկամուտ ունեցող երկրներում պատվաստումների ցուցանիշները 7 անգամ ավելի բարձր են, քան աֆրիկյան երկրներում։ Կորոնավիրուսային վիճակը բարդանում է Ռուսաստանում, այստեղ ամանորյա տոնակատարություններից հետո աճել է հիվանդացության մակարդակը։ Հունվարի 10-16 նկատ ժամանակահատվածում երկրում հաստատվել է վարակման ավելի քան 152,000 նոր դեպք, ինչը 35.3%-ով ավել է, քան նախորդ 7 օրվա ընթացքում։ Այս ցուցանիշները կապված են նաև Ռուսաստանում կորոնավիրուսի օմիկրոն շտամմի տարածմամբ։ Իշխանություններն ակնկալում են, որ առաջիկա շաբաթները բավականին բարդ կլինեն։ Առողջապահական ոլորտի մասնագետները հայտարարել են, որ երկիրը կկարողանա հաղթահարել այս բարդ վիճակը, եթե հետևի կանոններին, որոնք ներառում են դիմակ կրելը, սոցիալական հեռավորությունը և կատվաստումը։ Հունաստանը եվրոպական մյուս երկրների պես պարտադիր է դարձրել պատվաստումը 60 անց քաղաքացիների համար։ Պատվաստումից հրաժարվելու դեպքում հունվարին նրանց սպառնում է 50 եվրո դուգանք, իսկ հետո 100 եվրո։ Դուգանքներից գոյացած գումարը կուղվի առողջապահական համակարգի բարելավմանը։ Հունաստանում ամբողջովին պատվաստված է բնակչության 2/3-ը։ Չինաստանում սկսվել է ամանորյա ճամփորդությունների սեզոնը։ Ըստ լուսնային օրացույցի, նոր տարին սկսվում է փետրվարի 1-ին։ Ամանորյա տոնակատարությունների ընթացքում 100 միլիոնավոր մարդիկ սովորաբար ճամփորդում են ամբողջ երկրում։ Չինաստանի մի քանի քաղաքներ արդեն բարձրացրել են COVID-19-ի վտանգավորության մակարդակը։ Ճանապարհորդներն այսուհետ պետք է հայտնեն ուղևորության մասին ժամանելուց մի քանի օր առաջ։ Հանգստյան օրերին Պեկին և Շենժեն քաղաքներում հայտնաբերվել է կորոնավիրուսի օմիկրոն շտամի մեկական դեպք։ Սրանից հետո Պեկինի ձմեռային օլիմպիական խաղերի կազմկոմիտեն հայտարարել է, որ Պեկինում 2022 թվականի ձմեռային օլիմպիական և պարալիմպիկ խաղերի տոմսերը չեն վաճառվի լայն հանրությանը։ Կազմակերպիչները նշել են, որ փոխարենը հանդիսատեսին տրված խումբ կհրավիրվի մասնակցելու խաղ
խաղերին և նրանցից կպահանջվի հետևել COVID-19 կանխարգելման խիստ կանոններին։ Օլիմպիական խաղերը Պեկինում կմեկնարկեն փետրվարի 4-ին։ Անահիտ Հակոբյան, Հորիզոն։ Հայաստանում 3 կատարվել է 4597 թեստավորում, որից հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 360 նոր դեպք, ինչը կազմել է թեստավորվածների 7.8%-ը։ Կա 61 առողջացած, 2 մահվան դեպք, փաստացի բուժում է ստանում 4891 մարդ։ Այժմին այսքանը, կհանդիպենք ժամը 20-ին։Շանտ Գյումրի հեռուստաընկերության եթերին կարող եք հետևել ցանցային օպերատորների հետևյալ կապուղիներով. Ռոստելեկոմ 905-րդ ալիքով, Դելտա Տելեկոմ 48-րդ ալիքով, Տելեմաքս 2-րդ կամ 3-րդ ալիքներով, Օպտիկոմ 905-րդ ալիքով, Արփինետ 18-րդ ալիքով, Շիրակ Տելեկոմ 2-րդ ալիքով։